Հիմա ականների պայթում, որտեղ ճգնաժամ պիտի ստեղծի։ Առաջին ականը, ուրեմն Ավրամ Սրբազան Վայք։ Ինձ համար զարմանալի չէր, որտեւ ես 2018-ին, երբ առաջին փորձ արվեց, Վեհափառ Հայրապետին գանք է ծանրել իրանց կարճ խելքով, Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժումով, որոշակի այսպես մոլորյալ սրբազաններ կային, չերևացող, բայց քանի որ գոյութենական կռիվ ա, մենք պարտավոր էինք իմանալ ովքեր են։ Մեկը ես մասնավորապես իմացել եմ, այդ անձանց մեջ եղել է նաև Ավրամ Սրբազանը։ Ի դեպ, մի սրբազան, որը կար, կեսից ներողություն խնդրեց, ապաշխարություն ամբողջ կյանքում այդ սխալ է անում, խոսքս Միքայել Աջապահյանի մասին է։ Հիմա Ավրամ Սրբազան եւ ակնհայտ էր մի քահանա, որը գտնվեց, որտեղ վեհափառ հոր անունը կարգի խախտումով, խորհրդի խախտումով չարտասանվեց պատարագի ժամանակ։ Այսինքն պատարագի խորհուրդը խախտեց։